Իդե պասեմ պարային բեմադրությունը, որը այս պահին ներկայացվելու է, այն երբևիցե առաջին անգամ է ներկայացվում, այն պրիմիերա է։ Եվ իհարկե նվիրված է հայոց մեծ եղեռնի 100 ամյակին։ Իսկ պարային բեմադրությունն անվանվում է դժողքի արև, այս պահին բեմադրում բարեկամներ GM Max պարային համույթ, Պարոսուց Ջուլիետա Սարգսյան, գեղարվեստական ղեկավար Հայաստանի Հանրապետության մշակույթի նախարարության ոսկե մեդալակիր, Գրիգոր Նարեկացու հուշա մեդալակիր, Գարիկ Մնացականյան, դիմավորեք GM Max! Ես այս դարի սրտին պիտի փորագրեմ, որպես վերքեր, որպես հետքեր հայոց վշտի 3 միլիոն հայանուններ, որպես մեղքեր հողագնդի 3 միլիոն անմեղ զոհեր, որ մորթվեցին յաթաղանով, որ չգաս Հիսուս, թե դեռ պիտի գաս, քեզ էլ կտան են խաչելու, չգաս, չգաս, պիտի փորեմ, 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 որպես վիհերն Արարատի 3 միլիոն հայանուներ, անմեղ ինչպես ողն իմ սրտի, ինչպես մանուկ մորթված ձյուներ, մորթվածին ցեղն Արարատի,
երազի ներքին այրելի, հոգսերած շատ ույս դմեց արձվաբու երեկիր, իմ պապերն են կեշ ահել, իմ եղբայրն ես պահել, կոն եմ որդիկն իմ ճահել, հայրենի իմը դուր Հայաստան։ GM Max Marayna Mulcher, Gekavar Garik Mnatsakanyan.